Բարև ձեզ, այսօր խոսելու ենք գյուղ ոլորտում նորարարությունների ու պետական աջակցության ծրագրերի մասին եւ տաղավարում հյուրընկալել ենք Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Տիգրան Գաբրիելյանին։ Պարոն Գաբրիելյան, բարև ձեզ, շնորհակալություն հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Տեսեք, ջերմատների կառուցման համար պարտադիր պայմանն է արդեն կաթիլային ռոռոկումը, ինչի ներդրման համար մենք արդեն պետական աջակցության ծրագիր ունենք մինչեւ այս։ Հիմա այս երկու ծրագրերը իրար հետ խաչվում են, ինչ փոխհատուցում է տալիս պետությունը։ Այո, դուք շատ ճիշտ եք, ինչ որտեղ խաչվում են, սակայն մենք ունենք խնդիր բաց գրունտի համար խթանելու կաթիլային ոռոգումը մենք երևի կփոխենք այս արդեն բաց գրունտի համար կաթիլային ոռոգման ծրագիրը դեռ քննարկումների փուլում է իսկ այդ դեպքում առանձին կաթիլային ոռոգման համակարգի դեպքում ինչ աջակցություն է տալիս պետությունը ծրագիրը կոչվում է ոռոգման արդիական համակարգերի ներդրման եւ համաֆինանսավորման ծրագիր այս տարի մենք ունենք 1.5 անգամ ավել ցանկացողներ անցած տարվա այս ժամանակվա հետ համեմատ, որը կախված է եղել դրանից առաջ փոփոխությունը իրականացնելը եւ մենք սկսել ենք ոչ միայն վարկային կոմպոնենտով միայն տալ օժանդակությունը, այլ նաեւ ուղիղ ֆինանսավորում իրականացնել ֆերմերին հողագործին։ Գյուղացին կարող է օգտվել մի քանի ապրանքներից, որը առաջարկում է պետությունը որպես ֆինանսական օժանդակություն, այսինքն նույն ջերմոցային տնտեսություն հիմնելու համար կամ խելացի անասնաշենք հիմնելու համար գյուղացին կարող է օգտվել մեր 15 միլիոնանոց այսպես կոչվող սուբսիդավորված վարկերից 5%-անոց սարքավորումները ձեռք բերել լիզինգի ծրագրով, այնուհետև կառուցել այդ ջերմատունը կամ խելացի անասնաշենքը եւ փոխհատուցվել պետության կողմից խելացի անասնաշենքի համար։ Եվ հետո դրանից հետո շահագործելու հետո, երբ որ ինքը կբերի եկամուտ, արդեն այդ ժամանակ ինքը կսկսի փակել վարկի տոկոսները։ Շատ բարի, հենց խելացի անասնաշենքերի, անասնագոմերի մասին էլ ուզում եի հարցնել, արդյոք ակտիվ են գյուղացիները այս ծրագրին դիմելիս։ Խելացի անասնաշենքի հետ կապված, այո, մենք հենց սկզբից ունեցանք շատ մեծ աժոտաժ ֆերմերների շրջանում մոտավորապես մեր աշխատակիցները, եթե չեմ սխալվում, 350 հոգու խորհրդատվություն իրականացրեցին, որից ընդամենը 181 հոգին դիմում գրեց, մոտավորապես, եթե չեմ սխալվում, 100 հոգի գնացին ուսուցման, որտեղ ծրագրի մեջ պարտադիր կոմպոնենտ է դրած նաև ուսուցումը, եւ դրանից այսօր մենք ունենք արդեն 18 պայմանագիր։ Պարոն Գաբրիելյան, նաեւ գյուղատնտեսության ոլորտում բերքի ապահովագրման փորձնական ծրագիր այս տարի մեկնարկեց, դեռ 6 մարզում եւ 2 մշակաբույսի դեպքում եւ 3 հնարավոր բնակլիմայական ռիսկերից։ Ինչ որ ցուցանիշներ կան, արդյունքներ կան, մարդիկ ովքեր ստացել են։ Ցուցանիշները այդքան գոհացուցիչ չեն, չնայած մենք չենք վախենում, քանի որ ֆերմերները զբաղված են ուսումնասիրելով ապահովագրական ծրագիրը, բայց մենք կարծում ենք, որ հունվարից մարդիկ կսկսեն արդեն ապահովագրել։ Իսկ կարգապաշտպան ցանցերի հետ կապված կրկին պետությունը ունի աջակցության ծրագիր, ինչ պայմաններ են գործում, նախ սկսենք այդտեղից։ Կարգապաշտպան ցանցերի ծրագրում մենք չունենք հաջողություններ, հիմնականում սկսել են այս տարի օգտվել կարգապաշտպան ցանցերի ծրագրից այն շահառուները, որոնք հիմնում են ինտենսիվ այգիներ։ Այդ ժամանակ ինտենսիվ այգիները արդեն իրանք ցածրահասակ, թզուկ կամ կիսաթզուկ ծառեր են, որը հնարավորություն է տալիս ֆիզիկապես հնարավոր է կարգապաշտպան ցանցը դնել։ Յուրաքանչյուր նորության մեր ֆերմերները շատ դժվարությամբ են գնում, նաև իսկ միգուցե իրազեկման գործընթացը պետք է վերակտիվացնել, քանի որ օրինակի համար գյուղտեխնիկայի ֆինանսավորման վարձակալության լիզինգի ծրագիրը այս տարի անցած տարվա համար մոտավորապես 75-ից 80% աճել է հենց այն իրազեկման շնորհիվ եւ այդտեղ մտցնելով նաեւ ուրիշ տարբեր սարքավորումներ, որ ֆերմերները կարող են ձեռք բերել լիզինգով։ Եվ պարոն Գաբրիելյան, այս բոլոր ծրագրերին դիմելու գործընթացը արդյոք բարձեցված է եւ մի մարմնի է դիմելու գյուղացին, թե տարբեր կառույցների։ Այո, մենք փորձել ենք անել, որպեսզի շատ քիչ այսպես ասած դռներ ծեծի ֆերմերը կամ մեր գյուղացիական քաշքշուկներից զերծ լինելու համար մեր մասնագիտական վարձությունները յուրաքանչյուր օր պատրաստ են եւ ընդունում են քաղաքացիներին հիմնական իրենց գնալու տեղը կարող եմ ասել էկոնոմիկայի նախարարությունը եւ բանկը եւ ընդհանուր վերջած դիմողների ակտիվություն նկատվում է ոչ առանձին ծրագրի ընդհանուր եթե գյուղացիները ակտիվ են այս նորարարությունների գծով գյուղատնտեսական վարկերի սուբսիդավորման ծրագիրը մենք մոտավորապես 75% աճ ունենք ծրագրեր ունենք օրինակ դա ինտենսիվ այգիների ծրագիրը 10 անգամ ավել է, քան անցած տարի։ Շատ բարի, շնորհակալություն պարոն Գաբրիելյան հարցազրույցի համար։ Շնորհակալություն։